Բարի երեկ ու հարգելի հեռուստատիտողներ, եթերում ես եմ եւ Իրավունք TV-ի հյուրը հոգեբան Իրինա Ծատուրյանն է։ Թե ինչու այսօր որոշեցի Տիկին Ծատուրյանին հրավիրել տաղավար շատ պարզ պատճառով, որովհետեւ վերջին շրջանում չափազանց տարածված է դարձել կարծես անչափահասների ագրեսիան, այն աստիճան, որը անգամ արժանացել է մարդկանց կյանքերի։ Նախ շնորհակալ եմ Տիկին Ծատուրյան ժամանակ գտնելու եւ հյուրընկալելու համար։ Շնորհակալ եմ, որ հրավիրել եք։ Մեծագույն սիրով, գիտեմ ձեր զբաղվածության աստիճանն ու այնուհանդերձ չմերժեցիք։ Տիկին Ծատուրյան, ինչպես կբացատրենք այս վերջին շրջանում այսքան տարածված անչափահասների մոտ դանակահարություն, վիճաբանություն, կոնֆլիկտ, ագրեսիա, ինչով է սա պայմանավորված։ Իհարկե, մասկսենք դրանից, որ ամեն մի երեխան անչափահաս է, մինչև 18 տարեկան է, եւ ինչու՞ չէ 18 տարեկանից բարձր անձը, ինքը հանդիսանում է իր ընտանիքի արտացոլումը։ Որոշ մասնագետները ասում են, որ ամեն մի երեխան դա իր ընտանիքի հայելին է։ Ստեղ ինքը այդ նախադասությունը, քանի անգամ եղել է, ես բարձրաձայն եմ այդ նախադասությունը մասնագետների ասած, եւ իհարկե մենք վիճել ենք, որովհետեւ ինձ օրինակ են բերել, որ ասենք թե շատ լավ ընտանիք է լինում եւ այլն, բայց ասենք թե երեխան լինում է, ասենք թե դառնում է կամ թմրամոլ կամ ինչ-որ որևէ մի բան, դա բանավեճի գուցե նախադասություն է, բայց երևի բանավեճով սկսելը էլի բաց չի, որովհետեւ ինքը ավելի աշխուժ է լինում հաղորդումը։ Մեր պարագայում ձեր տված հարցին եւ շատ կարեւոր հարցեր եւ շատ շնորհակալ եմ, որ դուք այսքան ժամանակվա մեջ ճիշտ ասած, ես բավականին հաճախ եմ լինում տարբեր եթերներում, առաջին անգամ այսպիսի հարց բարձրացվեց։ Ոչ մի անգամ չի եղել այսպիսի հարց, տարբեր հարցերով են դիմել, բայց սա չի եղել։ Հիմա տեսեք, այստեղ ինքը մուլտի հարց է, որովհետեւ նախ սկսենք նրանց, որ դեռահաս անպայման կոնֆլիկտային է։ Դա արդեն կախված է իր մեծանալու, իր հորմոնալ այդ ֆոնի եւ այլն այդ բոլոր բաների հետ։ Մեր պարագայում, քանի որ մենք հիմա գտնվում ենք ծայրաստիճան ծանր վիճակում, որ շատ ընտանիքները կրիզիսներ են ապրում, մենք ունեցանք Ղարաբաղի այդ պատմությունը, հա, սեպտեմբերի վերջի, երբ որ մի ամբողջ երկիր ազատվեց եւ տեղափոխվեց, եւ ստեղ եւ բարեկամներ այդ մարդիկ ունեին եւ տարբեր, մի խոսքով, դա մենք գիտենք դա ինչ մի բան էր, հետո մենք դրանից առաջ էլ նույն Ղարաբաղի հետ կապված ունեցանք խնդիր, որ լրիվ բլոկադայի մեջ էին եւ ստեղ էլի բարեկամներ կային եւ ամեն մեկը նայում էր հեռուստացույցը եւ մտածում էր իր բարեկամի մասին։ Եվ այդ բոլոր բաներում ներկայությամբ հարվում դեռահասի, չէ՞։ Այո։ Դեռահասը եւ մեծահասակը ամենակարևորը, մի անգամից ասեմ, ի՞նչն են կորցնում՝ վաղվա օրվա ապահովությունը։ Ինքը շատ բարդ իրավիճակ է, չէ՞, դառնում, երբ որ մարդը, անձը ուզում է լինի 16 տարեկան, ուզում է լինի 56 տարեկան, ուզում է լինի 36 տարեկան, կամ ուզում է լինի 12 տարեկան, կամ չգիտեմ 62 տարեկան, ինքը վաղվա օրվա ապահովությունը չկա։ Ուրեմն առաջինը ինչից կարող է լինի տոշե, մենք ասացինք հորմոնալ ֆոն եւ այլն, թե ագրեսիան ինչից կարող է լինել։ Դա առաջինը ինչի մասին, որ մենք ասացինք։ Դրա հետ մեկտեղ մենք պետքա հիմա զուգահեռենք, որովհետեւ մենք ունենք մի խումբ հարցեր, որոնք գալիս են սոցիալական վիճակներից, ընտանիքների, եւ ունենք զուտ անհատական անձնական հարցեր։ Օրինակի համար, դեռահասը մեծանում է նեղացկոտ, դե 12-ից 16 տարեկան հասակում այդ իր նեղացկոտ լինելը շատ ավելի կտրուկ եւ սուր է դառնում, հա, ասենք թե ստեղ արդեն գալիս է, թե ինչպես պետք է ընտանիքը մասնակցի, ինչպես պետք է դասիրակի տվյալ տղային կամ աղջկան, դե հիմնականում մենք երևի խոսում ենք, քանի որ ագրեսիայի ավելի տղաների մասին, չնայած աղջիկները պակաս հետ չեն մնում, այո, աղջիկները պակաս են, մեղավորության զգացումը էլի, հա, ասենք դաստիարակության եւ ընտանիքից եկող մեղավորության զգացողությունը, մենք գիտենք, դա արդեն այ դրա մասին ես շատ եմ խոսել, որ մեղավորության զգացումը նա անպայման տալիս է ագրեսիայի դրսևորում, անպայման այն մարդը, որը ով որ ունի մեղավորության զգացում, նա լինում է բավականին ագրեսիվ։
հորը տես դրամադրվածությունները, հա, ասենք թե դերահասը ուզում է ընդունվի ինչ-որ մի տեղ սովորելու համար, բայց ընտանիքը չունի համապատասխան միջոցներ, որ դա պարապելու և մենք այդ բոլոր բաց։ Եվ դա առաջացնում է ագրեսիա դերահասի մոտ։ Այո, եւ դա, չէ, դա առաջացնում է օրատեսական, նա էլ արդեն վաղվա նկատմամբ, նա ասենք թե առաջացնում է ինչ, երբ որ իր ցանկությունը, ինչ ցանկություն, կրթություն ստանալու նախո ինչ որ հակուս չի ցանկանում, այդ իր ցանկությունը չի կարող է կատարածվել, որովհետև տանը չկա գումար։ Տիկին Զատուրյան, այսինքն կարող ենք ենթադրել, որ ընտանիքի խնդիրների պատճառով դեռահասը, խնդիրները, որոնք բազում են եւ բազմաբնույթ, դեռահասը փողոցում փորձում է ինքնահաստատվել եւ կայանալ նման չէ, ինքը գիտեք ոնց է, նա ընտանեկան վիճակի պատճառով նա ադեկվատ չի եւ ինքը դառնում է կոպիտ ասած բենզինով ինչ որ մի կանիստր, հա, որ մի փոքր կայծ եւ ինքը արդեն տերակում է, հասկանում եք, որտեւ նա ապահով ես այն ինչ որ թվարկեցի, նա վաղվա ուրվա ապահովությունը չլինի, չունի, նա նեղացկոտ է, նա մեղավորության զգացումներ ունի, նա վատատես է բոլոր բաների նկատմամբ, պարզապես ինքը ոչ էլ առանձնապես դրամատրություն ունի կարգին, դրա համար երբ որ ասենք թե ինչ որ մի բան է տեղի ունենում, նա դրանից բռնկվում է։ Ինչ է կոնֆլիկտը, դա բռնկվելու արդյունքն է։ Դրա հետ մեկտեղ, որ ես ասեցի, ուզում եմ զուգահեռը, դրա հետ մեկտեղ էլ մենք ունենք արդեն սոցիալական հարցեր, որը որ քիչ առաջ ասեցի, հա, դա արդեն մեր ընդհանուր վիճակն է, տեսեք, օրինակի համար հիմա շատ լուրջ հարց է արտագնան, չէ՞, դասարանի բավականի մասը թողնում գնում է նահանգներ կամ որևէ տեղ, Եվրոպա եւ այլն, եւ այդ դեռահասը իրեն ստեղծում է, ես ձեզ կոնկրետ օրինակների մասին եմ ասում, հիմա աչքիս առաջ են իմ այցելուները, նա իրեն ստեղծում է երկրորդ, երրորդ սորտի մարդ, որ նա չի կարող ասենք թե որ արդեն Հայաստանը ապրելու տեղ չի, եւ ոչ ոք իր դաստիարակությամբ այդ բնագավառով չի զբաղվում, չէ՞, ոչ ոք չի ասում, չէ՞, ոնց թե քո հայրենիքն է, բան եւ այլն, բոլորը շատ բանակի հարցերը կան, որ կարող է իրեն բանակ շահագրգռում են, որ գնար եւ բանակից կզբաղվի։ Այո, բանակի հարցերը կան, որ վախը իհարկե բոլոր պատերազմներից հետո, թե ինչ կարող է լինի։ Պարզա, մենք ուրեմն զուտ անհատական, ընտանեկան խնդիրների հետ միասին մենք ունենք եւ սոցիալական հոգեբանական սոցիալական խնդիրներ, որոնց իրար հետ այդ դաշինքը բերում են նրան, որ մեր դեռահասները, մենք քիչ առաջ լավ ասեցինք, թե տղաները, թե աղջիկները դառնում են բավականի ագրեսիվ։ Դրա հետ մեկտեղ, տեսեք, ծնողների սոցիալական վիճակը, ասենք թե միայն մարդն է արտագնան, եթե մենք վերցնենք, պապաները վաղուց դրսերն են, առանձնապես չեն օգնում ընտանիքին, եւ ինքը դեռ այն տարիքում չի, որ կարողանա գնալ աշխատել, որտեղ նայնուամենայնիվ պետք է դպրոցում ինչ-որ բան պատասխանի, հա։ Եվ մայրը մենակ է իրեն դաստիարակում, նախ տղամարդու ձեռքը չկա իր վրա, թե տղայի եւ թե աղջկան, դա շատ կարեւոր են այդ բաները, եւ նա ինքնուրույն չի կարողանում տակից դուրս գալ այդ հարցերից, հա, տանը գումար իբրև կանոն չի լինում, նա ես ունեմ օրինակի համար, ես հիմա իմ մոտ բերում եմ, ինքը այդքան մեծ է, 12 տարեկան է, նա սովորում է այդ տղան մեր թանկ դպրոցներից մեկում, բայց ընտանիքը չունի այդ միջոցները, որ երեխային դպրոց ուղարկի այն հագուստով, որով ամբողջ դասարանն է գալիս, դա դառնում է, պարզ չեն ասում, որ դու լավ հագնված ես, բայց դա դառնում է ձեռք առնելու ինչ որ առարկա, թեմա է դառնում, այո, առարկա է դառնում, եւ դա բան է լինում։ Տեսեք, ուրեմն այդ ես իհարկե բոլոր ուղղակի սպասում մի ցգունցը հարց եք տալիս, ընդհանրապես այդ բոլորը չի, որը որ շատ էլի կան պայմաններ, պատճառներ, որի հետևանքով դեռահասը դառնում է ագրեսիվ։ Իսկ ես կարող եմ ենթադրել, որովհետեւ տեսեք, շատ ընտանիքներ էլ կան, փորձեմ ձեզ հակասել, որ միայնակ են մեծացնում իրենց երեխաներին եւ կանայք են այդ միայն, այդպես է ստացվում, որ իրենք չունեն ամուսին եւ ոչ թե արտագաղթել է կամ աշխատում է, այլ պարզապես միայնակ մեծացնում են երեխան եւ բավականին լավ
Երեխա է մեծացնում։ Ես ասեցի պատճառների մասին, պատճառների մասին, բայց ես չասեցի լծակների մասին, ոնց կարելի դա շտկել։ Ահա։ Ես դա չասեցի։ Եթե մայրը, եթե ամենակարևորը ագրեսիան ծնվում է այնտեղ, որտեղ չի լինում սերը, համենայն դեպս արտահայտված սերը։ Չէ, մենք կարող ենք հիմա մեզ լսողները ցանկացած հայ մայրը կասի, ոնց բա չեմ սիրում ես իմ երեխային, այն որ գիշերը միջև ժամը 9-10 ես գնում եմ աշխատանքի, այդ մի կոպեկ հացը, մի կոպեկ աշխատելու եւ մի կտոր հաց բերելու համար, ես ոնց կարող եմ երեխայից չսիրել, բայց ստեղ ամբողջ խնդիրը ճիշտ գրագետ երեխայի հետ մատուցման կերձերն է։ Այո, եթե երեխան իմանում է իրեն, ռոպե մեկ ասում են, դու իմ ձակն ես, դու իմ արևն ես, ես հավատում եմ քեզ, ես պարտանում եմ քեզանով, հա, նա այդ դեպքում ագրեսիա իր մոտ չկա, որովհետև ստեղ նաև օրինակ այդ պայմաններից, պատճառներից մեկը այն է, որ տանը ծնվում է երկրորդ երեխան եւ մեծը ավելի ագրեսիվ է դառնում, որտեղ նա ստեղ ինչն է գալիս, ամենակարևորը, այո, սիրո, նա չի գիտի իրեն ավելի շատ է սիրում, թե եղբորը կամ քրոջը, եւ նա դրա պատճառով միայն դառնում է բավականին ագրեսիվ։ Ուրեմն մենք պատճառների պայմաններից մեկը, որ այդ ագրեսիան չլինի, մենք ուրեմն պետք է հասկանանք, որ դա կայանման նրանում, որ ծնողը, թե կուս մայրը, որը մենակա, ես հասկանում եմ, մոր հացի մեջ աղջկա, ինքը շատ ծանր է ապրում, հա, նա եթե երբ որ ես իմ մամաներին, ասենք թե նայցերներին, որոնք գալիս են եւ ես փորձում եմ բացատրել, ինչպես բարձրում նախ արտիկին ծածրան, դուք երևի մեզ չեք կարող հասկանալ, չնայած այնտեղ հասկանալու բան էլ չկա, ես հոգնած գալիս եմ, բայց մարդ ինչքան էլ հոգնած գա իրան ասել, ձակս ցավը տանեմ, քեզ սիրում եմ, դա ինչ կապ ունի մեկը մյուսի հետ։ Միանշանակ համաձայն եմ ձեզ հետ։ Հասկանում եք, այ եթե երեխան դա ստանում է, կլինի տղա թե աղջիկ, նա իր մեջ ինչն է առաջանում, տեսեք, հայերենում շատ հետաքրքիր մի հատ բառ կա, որ երեխային ասում են անպետք։ Այո, նայ։ Այ ինքը ստեղ արդեն, երբ որ իրան ռոպե մեկ ասում են, քեզ ինչքան ենք սիրում, թե ռոպե մեկ չլինի, թողնենի գոնե օրվա մեջ երկու անգամ, նա իրեն անպետք չի զգում, այդ անպետքությունն է ագրեսիա առաջացնում, չէ՞։ Մենք շատ լավ գիտենք, որ ինձ սպեցնազ են, բոլոր են ասում, թե են տղաները, որոնք մանկատներում են մեծանում, բան են անում, եւ ինչի՞ է ագրեսիան այնտեղ, ինչքան ուժեղ, այ դա իրենք, որտեղ իրենք սերը չեն ստացած լինում, իրենք ջերմություն չեն ստացած լինում, դրա համար էլ հետո իրենցից արդեն ընտրում են չէ համապատասխան զորքերի եւ այլն եւ այլ, որտեղ իրանք բան չունեն, հա, ասենք թե իրեն սիրտը լրիվ քարացած է։ Չափազանց հետաքրքիր օրինակ բերեցիք, երբևէ չէի մտածել, որ այո, եւ շատ ճիշտ եք նկատում, Տիկին Ծատուրյան, բայց այնուհանդերձ փաստորեն պետք է լինի սկզբում լուծումը ընտանիքում։ Իհարկե։ Եվ ինչպես եք դա տեսնում, քանի որ մեր Հայաստանում կարծես հոգեբանություն։ Օրինակ եմ հիմա մեր այս հաղորդումը, ձերս ձեռնարկած հաղորդումը, հիմա ով որ սա կնայի, գոնե այսօր երախուն կասի, բայց ցավը տանեմ, սպասի վերմակը քաշեմ, կամ իր կպարկի կողքը, մի հատ կհարցնի, կասի, այսօր ամբողջ օրը ինչ ես արել։ Այսինքն պիտանի լինելը կերևա, չէ՞, որ մայրը ինքը հետաքրքրում, մայրը ուղղակի ես նորից եմ կրկնում, հանկարծ մամաները մեր այս խոսակցությունից ինչ որ եզրակացություններ չանեն, նա հոգնած գալիս է, բայց ես նորից եմ կրկնում, ես հիմա մտածում եմ ոչ այդքան երեխաների մասին, ինչքան մամաների, այսինքն որ իրանց գործը, եթե իրեն գտնեն այդ մի քանի վարկյանը արագընթաց, հա, եւ երեխայի հետ ավելի լավ խոսեն, իրենց գործը դրանից ավելի կլավանա, չէ՞, ինքն ու իր երեխան չունենա կոնֆլիկտային իրավիճակ։ Միանշանակ։ Եվ ես ձեզ ասեմ, այդ ագրեսիվ, այդ բոլոր բաները, դրսևորումները, որ կան երեխաների մոտ, եթե դրա հախիշ չգանք, հա, եթե ծնողները համապատասխան միջոցառումներ չձեռնարկեն, այ այդ բոլոր բաների նարկոմանիայի, թմրամոլության, խաղամոլության, ալկոհոլիզմի հիմքերը հենց այդտեղ են։ Ինչը շատ տարածված է, եկեք նկատենք, որ վերջին տարիներին Տիկին Ծատուրյան թմրանյութերը կարծես դպրոց են ներխուժել, եւ անգամ մենք ունենք դեպքեր, ես բացահայտում չեմ անի, երբ ոստիկանությունում են հայտնվել 13-14 տարեկան աղջիկներ թմրանյութ օգտագործելու եւ վաճառելու պատճառով։
Սա ինչպես կանխել, սա արդեն դուրս է եկել ցանկացած տեսակի սահմաններից։ Դա պետականության, դա պետության, պետականության հովանու, այո, այո, դա պետք է արդեն, դա պետք է արդեն դերահասը դպրոցում եւ նա պետք է հասկանա, որ եթե իրեն մոտ գտնեն նմանատիպ բան, նա ուղղակի կարող է և դատվել, և կարող է անչափահասների գաղութ ընկնի, և դու կարգիչապես իմ երկրորդ հարցին անցաք։ Այո, և նաև ծնողը պետք է հասկանա, որ նա վերջապես մեր մոտ դա չի կիրառում, որ ծնողը պետք է հետևողական լինի, որ դա տեսնի։ Բացի հետևողական լինելուց, ծնողը պետք է հասկանա, որ եթե իր երեխայի ձեռքը բռնեն թմրանյութ, ինքն էլ կարող է դատվել։ Այդ դա է, այ երբ որ գիտեք դժբախտաբար ես չէի ուզենա դրա հետ շատ բարձրաձայնած ասի, բայց վախը այնքան լավ դաստիարակող շատ հաճախ լինում, հասկանում եք, այ երբ որ մարդիկ ապրում են արդեն, գիտեք, այդ մենք ասում ենք ամոթ աբուր, հա, պլյուս դրան վախը եթե կորցրած լինում, արդեն մենք դառնանք, որովհետև մենք չենք պայքարում մարդու դեմ, մենք պայքարում ենք իր մեջ մտած չարի դեմ, մենք դա պետք է հասկանանք, հա։ Շատ բարի Տիկին Ծատուրյան, այդ դեպքում ինչով է պայմանավորված, որ այժմ շատ ավելացել է մանկական գաղութներում քանակը, երեխաների քանակը, արդյոք այդ վախը, ծնողի դաստիարակությունը, երեխայի վախը, դա լինի ագրեսիայի դրսևորում, դա լինի թմրանյութերի վաճառ կամ կիրառում եւ այլն, բայց մենք ունենք տարիների ստատիստիկա, եթե համեմատական ենք անցկացնում, ապա հիմա գաղութները շատ ավելի շատ են։ Այո, այո, դա այսօրվա ոնց որ ծերանոցներում, երբ որ ես նոր էի սկսել դրանով զբաղվել 80-ականների վերջում, ծերանոցում մենք ունենք 28 մեծահասակ ընդամենը և գաղութում մի խումբ անչափահասներ էին, ապա հիմա թե ծերանոց չես կարող չես կարող, այո, դա եթե ասենք, թե մենք ունենում ենք ինչ-որ մեկին, որ զբաղում ենք այդ հարցերով, մենք դա չենք կարող։ Այո, այս ուրվադրությամբ մենք հասկանում ենք, որ այդ սոցիալական, բարոյական, սոցիալական դաշտը շատ խիստ փոխված է և մենք պետք է շատ դուրս միջոցառումներ ձեռնարկենք։ Ես մի բան էլ ասեմ, նաև տեսեք, մեր երեխաները ոնց էին դաստիարակվում, հայեցի դաստիարակություն, գրականություն իմանալով, հա, պատմիչներին իմանալով, գրականությունը, ասենք թե հայկական, ասենք թե նույն Նարեկը, Քուչակը, ամեն մեկի գիրքն էր սեղանի և պարտադիր։ Այո, և պարտադիր։ Հիմա մեր ուսումնական պրոցեսի մեջ փոփոխություններ են տեղի ունեցել և շատ էլ նույն ծնողները, ովքեր որ լիքը մարդ կա, որը որ ասենք թե իր երեխային այդ հայեցի դաստիարակությունը շարունակում է տանը տալ, բայց կան ծնողներ, որը գալիս է ժամը 10-ին երեկոյան և ինքը արդեն հաստատ իր երեխային Նարեկը չի կարող կարդալ, դա պետք է անի դպրոցը։ Նաև ստեղ մենք եկանք միած շատ հետարքիր ու բարդ բանի, այն մենք նաև միշտ ապրել ենք ավելի 100 պատշաճի, որովհետև մենք ունեցել ենք խոշորագույն մշակույթի և մեծ պատմության պատկանելիություն իբրև ազգ, այ դա հիմա թուրացել է, այ մենք դա ունենք իբրև, եթե մենք վերցնենք, ոչ թե ասենք, թե հա երեխան նեղաց կոտա դրա համար է ագրեսիվ, բայց ինքը արդեն դառնա, գիտեք, ինքը այդ ովա որ, իսկ ստեղ մենք ոնց էինք մեծանում, ոնց թե չէ, Վարդան Մամիկոնյանի թոր, ես օրինակ եմ որ միշտ ինչ ճանաչողները գիտեն, կես կատակ, կես դուրս միշտ ասում, որ ես Մեսրո Պաշտոցի թոռն եմ, ու ես, հա, բոլորը դա անկալում էին իբրև կատակ, բայց ինչի՞ ես Մեսրո Պաշտոցի թոռը չլնեմ, որ օրինակի համար, չէ, չէ ասեք թե, այդպես, այն նաև մենք դրա հետ այսօր գործ ունենք, այսինքն, որ ծառն է չորանում, որը արմատ չունի։ Շատ ճիշտ եք, Տիկին Ծատուրյան, իսկ արդյոք իր գործը ունի այստեղ ինտերնետային աշխարը, այս ժամանակակից աշխարը, որը կարծես անչափահասների աչքերը մի անգամից բացեց, որը անչափահասների համար շատ բան հասանելի դարձրեց,
անգամ թմրանյութեր գնել եւ վաճառելը դարձավ հասանելի չափահաս, այսինքն անվերահսկելի մի դաշտ, որը չափահասները օգտագործեցին ի վնաս իրենց։ Իհարկե օգուտը կա, բայց հիմնականում ինչպես տեսնում ենք, այդ հարթակները տարբեր, որ հիմա չեմ ցանկանա հնչեցնել անունները, կարծես խանգարում են այս հասարակությանը սովորել, սպորտով զբաղվել, մշակույթով զբաղվել, ճաշակով երաժշտություն լսել, այսինքն որակը կորել է։ Ուրեմն մենք ինտերնետի վրա չենք կարող մեծ կողպեք կախենք եւ ասենք, որ ինտերնետը չի կարող։ Այո։ Ստեղ էլի ամրադառնում եմ ընտանիքին։ Ուրեմն էլի մենք պետք է հասկանանք, որ ամեն դեռահաս, հա, ամեն մի, մենք ինչ ենք այսօր տեսնում, այն Մաշայի Մեդվեդից սկսած, ինքը 2 տարեկան է, Մաշայի Մեդվեդ մյուզիկա։ Իհարկե, ահա։ Այդ հեռախոսը դնում են դեմը, որ նա ուտի, Մաշո ու Մեդվեդի տակ։ Ես բաղվի, եւ չլացի։ Եվ չլացի։ Ծնու նեղություն իրան չի տալիս, մի հատ ինքը իր բերանով հեքիաթ պատմի։ Ահա։ Նույն ասենք, թե Մաշո ու Մեդվեդի սյուժեն, ինքը պատմի, նա իրան, ոնց որ այդ 2 տարեկանից, ասում է, քո դաշտը հիմա այնտեղ է։ Այդ չի ստացվում, չէ՞։ Իհարկե։ Մեր մոտ ոնց էր, տատներ պատմում, պապներ պատմում, տատիկը վերցնում էր, հիմա կան իհարկե ընտանիքներ, իմիջերս ես մի բան ասեմ, դա մի քիչ մեր թեմային, բայց ուղղակի զուգահեռ որ ասեմ, այն երեխաները, որոնք մեծացած են լինում տատիկների կողմից, համարում են, որ իրենք շատ ավելի զարգացած են լինում, ասեմ ձեզ, հա, դե տատիկները ուղղակի տատիկները, պապիկները ավելի շատ ժամանակ են ունենում եւ երեխաներին ավելի շատ բան կարող են տալ։ Դրա համար ամեն ծնողը պետք է հասկանա, որ երեխային թողնելը կոմպյուտերի առջև, այդ նշանակում է, ոնց որ նա իր երեխային կտաներ, մուտ անտառի բերանին կդներ, չէր դնի, չէ՞, գիշերով, չէ՞, որովհետև այնտեղ ինչ ասենք, թե գայլ, գազան, ինչ ասես կարող է լինի, որ իր երեխային կարող է վնասի։ Ծնողը դա պետք է հասկանա։ Նա պետք է երեխային պետք է բացատրի, չկա բացարձակ վատ բան, չկա բացարձակ լավ բան։ Նա պետք է բացատրի, թե ինտերնետը նա ինչի համար է օգտագործում, որ այսօրվա ժամանակակից կյանք առանց ինտերնետի հնարավոր չի, եւ իրեն բոլորովին այդ ինտերնետը այդ բոլոր իր բաներով, նաեւ այնտեղ մենք ուղղակի այսօր չենք խոսում նաև ինտերնետային, ասենք թե այնտեղ վտանգներ կան, զուտ սեռական դաստիարակության, մենք այսօր դրա, դա որովհետև շատ մեծ թեմա է եւ երեւի մենք սիրո կունենանք առիթ կարծում եմ, այո, սեռական, ասենք թե խնդիրներ ունենալը ինչ կարող է լինել, հա, դա թողնում ենք, որ չխառնենք թեմաները, ուղղակի ծնողը էլի եւս պետք է հասկանա, այ եթե ծնողը այդ ուշադրությունը իր երեխային էլի ես անդրադառնում եմ լծակին, ոնց կարելի է դա փոխել, հա, ծնողը եթե միշտ ասի, որ դու ինչքան խելացես, դու ինչքան լավն ես, դու ինչքան այդ ինտերնետ բացատրի, դնի եւ բացատրի, թե ինտերնետը ինչ ունի դրական եւ ինչ ունի բացասական։ Այ դու, բալիկ ջան, դու պետք է հասկանաս, որ այդ բացասականը հետո քեզ է վնասելու է եւ մնացած բաները, որտեւ ինտերնետի միջոցով մանավանդ նամակագրական այդ դեռահասների դա էլ է ագրեսիա տալիս, իրենք ինչ որ շատ հաճախ ֆոտոներ են դնում, ոչ ցենզուրայից դուրս երեխաները, դե երեխա ասելով 13-14 տարեկան, այո, սեռահասունացման շրջանում, այո, եւ հետո իրենց ֆոտոներն են դնում, եւ հետո բավականին մեծ խնդիրներ են ունենում իրենց այդ աշխատելու ժամանակ, վախը, որ դա կարող այնու ամենայնիվ ում որ այդ ֆոտոն հասցեագրված է նկարը դա տարածի, դա բերում է ագրեսիայի, մենք խոսում ենք ագրեսիայի մասին, այո, իհարկե, Տիկինցատուրյան, դա շատ ծավալող խնդիր է, դա այսօր, այո, դա շատ այսօր, եւ նաեւ ես ունեմ մի քանի այցելու, դա եթե իսկապես մենք բան անենք, մի օր դե որոշ փաստերը փոխելով հանդերձ, որ բոլորովին անճանաչելի լինեն մարդու մասին, որ ես խոսում եմ, դա այսօր եւս դա խնդիր է, ես ունեցել եմ 5 այցելու նման խնդրով։ Տիկինցատուրյան, դուք այնպես մի բան ասացիք, որ անգամ այդ հարցը, որ պատրաստել էի, իմաց դարձավ։ Չէ, ինչի։ Որովհետև ագրեսիայի ձև նաև կարող է լինել խաղերը, ճիշտ է։ Հա, իհարկե։ Եթե մենք մեր ժամանակ բակ էինք գնում, թիմային խաղ էինք կազմակերպում,
Գիտեի ինչպես թիմային լինել ընկերների հանդեպ, թիմ կազմել, խաղալ եւ այլն, այժմ բոլորը տանը նստած, ինչ որ մի բան մատիկների հպումով կրակում են իրար վրա։ Բացի դրանից, մենակ որ նա նստած այդ ստատիկ վիճակում եւ նա իր մեջ հավաքում այդ ստատիկ էներգիան, դա արդեն ագրեսիայի հիմք է դառնում, հասկանում եք, մենակ նա որ չի շարժվում, որովհետև էդ էլ արդեն ուրիշ, մեկ ուրիշ թեմա է, հա, կախվածությունը այդ տարբեր խաղերից, նոմեր առաջի պայմանը այնտեղ է, որ դու երեխային պետք է ուղարկես ֆիզիկական վարժություններ անելու։ Նոմեր առաջինը դա է լինում, որ ասենք թե ոնց կարելի դա, հետո արդեն էլի դու իրեն տալիս ես ուրիշ, ինչ որ առաջադրենք նա ինչ որ բաներ անում եւ այլն եւ այլն եւ այլն, բայց առաջինը նա պետք է այդ ստատիկ վիճակից նա պետք է դինամիկ վիճակին անցնի եւ իհարկե դերահասայով մենք ոնց ենք այդ չգիտեմ այնտեղ հազար տեսակի պահկվողությունները գործած։ Թիմային մտածելակերպ գոյություններ այդ ժամանակ, ինչը շատ կարեւոր է, այժմ կարծես ամեն մեկը մտածում է ինքն իր մասին, իրեն լավ լինի, ինքը հաղթանակած դուրս գա տվյալ պատմությունից, դա կլինի խաղ, դա կլինի հարաբերություն ցանկացած տեսակի, իսկ մենք այն ժամանակ մտածում ենք թիմային։ Բացի դրանից ինքը իր ագրեսիան ինչից է առաջանում, չէ՞, ինքը ունի հնարավորություն, եթե նա մտնում է նամակագրության մեջ, խաբելու, որտեվ ինքը դառնում է այդ նիվիդիմկա կոչվածը, ինքը բոլորովին իրեն կարող է, բոլորովին այլ մարդու տեղ դրած սկսի շփվելը, եւ հետո երբ որ ասենք թե բացահայտվում է, որ այդ ինքը չի, տեսեք դա ինչ տարբեր հոգեբանական, հոգեկան, ագրեսիվ դրսևորումներ կարող ունենալ։ Տիկին Ծատուրյան, ես վերջերս նկատել եմ, քանի խոսքը գնում է դեռ ինտերնետից եւ հասանելիությունից, սա էլ ասեմ ու ամփոփենք։ Անկամ այդ անչափահաս երեխաները շատ կոպիտ եւ ագրեսիվ այդ բառը շատ շեշտեցի, բայց մեկնաբանություններ են գրում անգամ լավ նյութերի տակ։ Այո, լավ նյութերի տակ գրում են չափազանց ագրեսիվ մեկնաբանություններ։ Սա եւս մի խմված, կարելի ասել, գունդ է, կծիկ է, որը ոչ մի կերպ չի քանդվում։ Դա արդեն ագրեսիան, որ իր մեջ է, թե ագրեսիվ վիճակ կա, իր համար նա արդեն չի ընդունում ինչ որ մի լավ բան, նա դուք ասում եք լավ նյութերի տակ, կարող է ինչ որ մեկի հարսանիքը, շատ ճոխ հարսանիքը, նա գիտի, որ նա երբեք այդ հարսանիքը չի ունենա, նա խանձը, հա, իբրև ագրես, նա պարզապես նա չի կարող լավ բան գրի եւ նա այդ մարդուն, այդ հարսին թեկուզ այնպիսի մի վատ բաներով կարող է բնութագրի, որը ինչ ասած, ես ունեմ մի դերահաս, ինքը մեծ է հիմա իհարկե, արդեն 20 տարեկանից բարձր է, ինքը հենց տեսնում է մի քիչ լավ ապրող մարդ, հեգնակրով է հետը խոսում, եթե հարուստ մարդ է տեսնում, տեսեք այդ նախանձությունը, ագրեսիան, իրենք շատ համեստ ապրող ընտանիք են, փոխարինը նա ամեն ինչ անի, որ ասենք թե նա իր կյանքում ինչ-որ բաներին հասցի, խո բոլորը միանգամից միլիոնատեր չեն ծնվում, չէ, շատերը եւ հասնում են նաեւ, չէ, նա ուղղակի ասում է, հա, այն հիմարին տեսա, այ այդպես, տեսեք, այդ դա արդեն հարուստի, ով դարձավ հարուստի եւ աղքատի արդեն այդ այդ հարաբերություններն են, որը էլի եւս նա կարող է ունենալ անպայման եւ ունենում է ագրեսիվ դրսերում։ Ինչ Ծատուրյան, դա մեր ազգի բնորոշ ինչ որ հատկություն է, թե դա շատ բաները նաեւ դա բանից էլ է գալիս, ժամանակից եւ մնացած բանից։ Չեմ ուզում ամփոփելով ասել, որ մեր ազգից է գալիս, բայց դե էդ էլ չեմ կարող ասել, մենք դե ինչքանով ենք ուրիշ ազգերի մեջ ապրել, որ ես ասեմ ռուսն է ավելի նախանց, թե ճապոնացին, հա, չեմ կարող դա այդ համեմատական անալիզը չեմ կարող անել, բայց համենայն դեպս գիտեք, այս որ հարուստ մարդիկ մի տեսակ ավելի շատացան, մենք առաջ ոնց էինք ապրում, չէ, մեր մանկությունը բոլորը համարյա թե հավասար էին, բայց հիմա որ այդ տարբերությունները շատ են, ասենք թե մեկը կարող է մեկի մի օրվա ծախսածը մյուսի կես տարվա ծախսածի չափը, դա չի կարող ագրեսիա, եթե համաձայն, այո, նախանձ, իբրև նախանձ, հետո իբրև ագրեսիա, դա չի կարող չարտահայտվի, եթե ընտանիքում համապատասխան չկա դաստիարակություն, որ ինքը իր համար, դու քո համար եւ բացատրել է եւ այլն եւ այլն, այնտեղ էդ էլ է շատ հետաքրքիր թեմա, որ ոնց բացատրել դերահասին, ինչի ասենք թե ձեր դասարանի սակուն հարուստ է, իսկ մենք այդքան հարուստ չենք եւ ինչա պետք դրա հետ անել։
Դա էլ է թեմը առանձին։ Դա էլի ևս ագրեսիայի իհարկե հիմքերից։ Ամեն ինչ կախված է ընտանիքից, կախված է տան մեծից, դիրքից և ծնողի սիրուց, ամփոփելով ձեր խոսքը, ծնողի բավարար սերը պետք է հասնի երեխային։ Հետևաբար Տիկին Ծատուրյան, ցավում եմ մեր ժամանակը սպառվում է, բայց դուք շատ կարևոր մի բան խնդիր առաջ բերեցիք, դա հասունացումն է, սերադասիրակումն է, որը կապված է նաև ինտերնետի հետ։ Ես հույս ունեմ, որ մյուս շաբաթ մենք կհանդիպենք և կշարունակենք մեր այս կարևոր թեման, որը կլինի և ուսուցողական, որը կլինի և ինչ-որ տեղ նաև ազդեցիկ, ես հույս ունեմ, որ մեր այս ծրագիրը կունենա իր արդյունքը։ Շնորհակալ եմ ձեզ հյուրս լինելու համար, իսկ մենք կհանդիպենք, խոստանում եմ։ Շնորհակալություն։